Նոր կորոնավիրուսի դեմ պայքարի արդյունքներն ամփոփել է նաև Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնը։ COVID-19-ով վարակված առաջին պացիենտին այստեղ ընդունել են ապրիլի 8-ին։ Աղջկոցյան նախարարի հրամանով բոլոր ծանր եւ ծայրեղ ծանր հիվանդները ուղեկցվում էին երկու բժշկական կենտրոններ՝ Սուրբ Աստվածամայրի ինֆեկցիոն մասնաճյուղ եւ բնականաբար մեր մեծ հիվանդանոցը Սուրբ Գրիգոր Լուսավորիչը։ Մենք այստեղ ունենք երկու մասնաշենք, մյուս մասնաշենքն էլ ժամանակի հետ վերանորոգվեց, լավ բարձր մակարդակով, եւ երկրորդ մասնաշենքն էլ բացվեց, եւս 100 մարդակալ ավելացավ։ Այսինքն մեր այս մասնաճյուղը ուներ 250 մարդակալ։ Մինչ օրս կենտրոնը սպասարկել է շուրջ 1800 պացիենտի, որոնցից մոտ 600-ը վերակենդանացման բաժանմունքում։ Դե հիմնական ծանր արսենալը բնականաբար վերակենդանացման բաժանմունքումը, որտեղ բոլոր մահճակալները հագեցած են եղել մոնիտորներով, պացիենտի խնամքի մոնիտորներով, ակապարկել է խոցային ներքնակներով, արհեստական շնչառության սարքերով, շնչառական դիմակներով, ներշնչափողային և տրախոստոմիկ հավաքներով։ Պացիենտների քանակի ավելացման հետ միասին նկատվեց, որ թթվածնի մատակարարման կայանի մեծ ծանրաբեռնվածությամբ աշխատում և սկսում է չբավականացնել, արագ միջոցներ ձեռնարկվեցին և երկրորդ կայանը տեղադրվեց ավելի հզոր, 1-2 անգամ նախկինից ավելի հզոր, և ելի շնորհակալ ենք մեր ղեկավարությանը, որ շատ արագ արձագանքեցին և առանց որևէ, ասենք թե տուժելու, որևէ պացիենտի խնդրի առաջացնելու, ստեղծվեց երկրորդ կայանը, և մենք արդեն 100%-ով թթվածնի մատակարարում ունեինք, ավելի քան իհարկե պետք էր, որը միշտ պետք է լինի, ավելի լրացուցիչ, ավելի շատ պետք է լինի թթվածինը։ Բացի թթվածնային հզոր կայաններից, Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնում այս ընթացքում ստեղծվել է նաև ավտոնոմ էլեկտրամատակարարման համակարգ։ Բուժանձնակազմը նշում է, նոր կորոնավիրուսի դեմ պայքարի արդյունավետության լավագույն գնահատականը օրեցօր դատարկվող հիվանդասենյակներն են։ Դե իսկ առողջացածներին հորդորում են չմոռանալ զգուշավորության կանոնների մասին։ Դուրս գրվելուց հետո հիվանդների բուժումը չի սահմանափակվում, մեր կողմից տրվում է հետագա նշանակումներ եւ խորհուրդներ եւ բուժումներ դեղորայքային։ Դեղորայքային բուժումները իրենց մեջ ներառում են հակաբակտերիալ, հակամակարդիչ, վիտամինոթերապիա, ինչպես նաև խորհուրդներ, դա շնչառական վարժություններն են, լավ սնունդը, ակտիվ վիճակը, հիվանդներին պարտադիր խորհուրդ է տրվում 14 օրյա ինքնամեկուսացում, որից հետո շփումը լինի դիմակներով, ձեռքերի աղտահանում, ինչը որ պետք է էպիդեմիոլոգիական վերահսկողության համար։